Ողջույն բոլորին, բարի երեկո, Քայլեբիտուն 2020 թվականի ծրագրի շրջանակներում, ինչպես գիտեք, հետաքրքիր բաղադրիչների հետ միասին ունենք նաև հանդիպումներ Հայաստանի տարբեր ոլորտի ներկայացուցիչների հետ, սկսած քաղաքական ոլորտից, վերջացրած մշակութային ոլորտով, եւ այսօր այդ հանդիպումներից մեկի շրջանակում զրուցելու ենք Հայաստանի Հանրապետության Սփյուռքի գլխավոր հանձնակատարի պարոն Զարե Սինանյանի հետ։ Պարոն Սինանյան, բարի երեկո։ Պարոն Սինանյան։ Շատ լավ, մինչ մեր հյուրը միանա եւ տեխնիկական խնդիրը հաղթահարենք, ես կառաջարկեմ փոքրիկ տեսանյութ դիտենք պարոն Սինանյանի մասին, անիջան, եթե հնարավոր է։ Կարծում եմ ամփոփ կերպով ծանոթացանք պարոն Սինանյանի կենսագրությունը եւ հույս ունենք, որ այս պահին արդեն պարոն Սինանյանը միացել է մեզ։ Պարոն Սինանյան, բարի երեկո։ Բարի երեկո, բարի երեկո, բարի երեկո։ Ինչպե՞ս եք։ Լավ, դուք ինչպե՞ս եք։ Լավ, շատ շնորհակալություն։ Մեր մասնակիցները արդեն ծանոթացան ձեր կենսագրությանը։ Հիշեցնեմ, մինչև հարցերին անդրադառնալը, հիշեցնեմ, որ բոլոր մասնակիցները կարող են իրենց հետաքրքրող հարցեր ուղղել պարոն Սինանյանին, ներքևում ունենք ձեռք բարձրացնելու նշան, այդտեղ կարող եք սեղմել եւ չաթ զրուցարանում կարող եք ձեր հետաքրքրող հարցերը, եթե չեք ուզում ինքներդ ուղղել, այնտեղ գրել, մենք կբարձրաձայնենք։ Պարոն Սինանյան, ես մի քանի հարց տամ ձեզ մեր մասնակիցներից նախապես հետաքրքրող, որոնք մեզ մոտ արձանագրել ենք։ Ձեր որոշումը Հայաստան տեղափոխվելու հաստատ հեշտ չի եղել։ Գիտենք, որ 2014 թվականին Գլենդելի քաղաքապետն եք եղել, եւ ձեր բաղականի ստացված քաղաքական կարիերան թողնելով տեղափոխվել եք ձեր հայրենիք
այստեղ ներդրում ունենալու համար, ձեր եւ մեր հայրենիքը ավելի լավը դարձնելու համար։ Կուզեմ փոքրինչ խոսեք ձեր որոշման դժվարությունների մասին։ Իրո, նախ ուզում եմ Rabbin evet gerçek tesayyeriz masin patrastelo amar şnorakalem yev zgatsvatsem mer sireli masnakitsnerin vogchunumem yev shat lav khosem pokher ayn voroshman masin vor yes kayatsretsi antsyal tari yev voroshetsi gal Hayastan ուրեմն ես չնայած Հայաստանից մեկնել եմ դեռ 1988 թվականին, բայց կապս հայրենիքի հետ պահել եմ տարբեր միջոցներով, տարբեր ժամանակներում ես տարբեր այսպես internship-ների աշխատանքային այցելություններ եմ ունեցել Հայաստան, նույնիսկ համալսարանական տարիներին սիրել եմ գալ եւ աշխատել տարբեր տեղերում Հայաստանում։ 21 տարեկանում աշխատել եմ նախագահական աշխատակազմում, նախագահականի մոտ 3 ամիս, աշխատել եմ նաեւ ամերիկյան համալսարանում, աշխատել եմ խորհրդարանում։ Դրանից հետո որոշ ժամանակ մոտ 8 տարի Հայաստան չէի եկել, բայց երբ կնոջս հետ եկանք Հայաստան 2004 թվականին, երևի առաջին անգամ այդ միտքը արտնացավ մեր մեջ, որ միգուցե մի օր գանք եւ ապրենք հայրենիքում։ Անկեղծ ասած 2010-ականների ընթացքում այդ ցանկությունը մի փոքր մարել էր մեր մեջ, որովհետեւ Հայաստանում բավական հոգեբանական վիճակը անառողջ էր եւ մենք էլ չէինք մտածում հայրենիք գալու համար, սակայն Հավշյա հեղափոխությունից հետո, երբ հնարավոր եղավ արդեն մտածել Հայաստանի ապագայի մասին եւ կարծում եմ ամեն հայ մտածեց իր չափով, իր հնարավորությունների սահմանում իր մասնակցությունը բերի պետության կայացման մեջ, ես էլ մտածեցի, որ թերևս ժամանակն է, որ ինքս տեղափոխվեմ Հայաստան եւ լծվեմ գործի։ Իհարկե որոշումը միանձնյա չեմ կատարել, քանի որ ես ունեմ ընտանիք, ունեմ տիկին, ունեմ երեխաներ, ունեմ ծնողներ, չլիներ նրանց աջակցությունը, չլիներ մանավանդ տիկնոջս աջակցությունը, որում նշեմ, որ կինս Միացյալ Նահանգներում է ծնվել եւ հայաստանցի չի, եթե չլիներ նրա աջակցությունը, բնականորեն ես այս որոշումը չէի կայացնի, սակայն փառք Աստծո, որ ընտանիքս էլ համամիտ էր ինձ հետ եւ մենք որոշել ենք որպես հայ ընտանիք տեղափոխվել Հայաստան, բնակվել հայրենիքում եւ հնարավորություն տալ մեր երեխաներին հայ մնալ, որովհետեւ Սփյուռքում իհարկե հայ մնալը շատ դժվար է եւ քանի սերունդ անցնում է, այնքան հայ մնալու հավանականությունը փոքրանում է։ Գիտեմ, Սամվել, ես ձեզ չեմ լսում, կարծես դուք վատ կապ ունեք։ Ամեն մեր մոտ կապը կտրվեց։ Դուք ինձ լսում եք, մասնակիցներ։ Այո։ Այո։ Կարծես թե խնդիր դալիս տեխնիկական։ Այո։ Մինչև Սամվելը մեզ կմիանա մեր մասնակիցներից։ Սփյուռքի տարբեր անկյուններից ունենք հարցեր։ Ահա, Մարիամը ձեռք է բարձրացրել, խնդրեմ Մարիամ, կարող ես ուղղել հարցը, միկրոֆոնը միացրու։ Ալո, դուք ինձ լսում եք։ Այո, այո։ Ուրեմն ես էլ եմ Ամերիկա հայ, ես Դելավերի նահանգում եմ ապրում եւ ձեր կարծիքով ինչ են որոշ բաներ, որ մենք Ամերիկա հայեր կարող ենք անենք, որպեսզի Ոնցեր Հայաստանցի հայերին օգնենք ինչ որ մի ձևով։
Շատ լավ, Մարիամ, ասեմ, որ ամեն մեկը իր ձևով կարող է օգնել իր հայրենիքին։ Գիտեք, կարծում եմ ժամանակը, երբ անհրաժեշտ է հայաստանցի հայրին օգնել, արդեն անցել է։ Հիմա կարելի է օգնել մեր պետությանը, մեր հայրենիքին, որովհետև այսպես պետությանը օգնելով մենք օգնում ենք ոչ թե անհատ հայերի, այլ օգնում ենք բոլոր հայերին, որոնք բնակվում են հայրենիքում։ Եվ Հայաստանում բարելավելով իրավիճակը, այսին օգնելով Հայաստանին, մեր պետությանը, մենք նաև պայմաններ ենք ստեղծում, որպեսզի Հայաստանը այնքան լավ երկիր դառնա, որ բոլոր հայերը, եթե ուզեն հայրենիքում ապրել, կարողանան գալ եւ ապրել այստեղ։ Ամեն մարդ, դուք օրինակ Մարիամ Դելավերում եք ապրում եւ ինչ որ մի բախ կգնաք համալսարան, ճիշտ է, կարծում եմ։ Այո, գնաք համալսարան, սովորեք, ձեռք կբերեք մասնագիտություն եւ ձեր կյանքի ընթացքում ինչ որ մի պահ կգա, երբ դուք կարողանաք ձեր մասնագիտական գիտելիքներն օգտագործել նաև հայրենիքի համար։ Հայրենիքին օգտակար լինելով դուք օգտակար եք նաև բոլոր հայերի համար։ Ես ձեր համար մի օրինակ բերեմ։ Այս տարի մենք Սփյուռքի գլխավոր հանձնակատարի գրասենյակը անց է կացնում իր առաջին fellowship ծրագիրը, ըստ որի մենք հնարավորություն ենք տալիս Սփյուռքում լավ կրթություն ստացած, այսինքն master's degree ունեցող, մագիստրոսի կոչում ունեցող եւ լավագույն համալսարանն ավարտած անձանց 100 անձանց գալ եւ աշխատել կառավարությունում։ Այս տարի մենք 100 մասնագետների 1 տարվա ժամկետով fellowship ծրագրով ներգրավելու ենք տարբեր նախարարություններում, տարբեր ministry-ներում, մեր department-ներում, որպեսզի նրանք աշխատեն կառավարության համար եւ իրենց գիտելիքները եւ կարողությունները կիսեն մեր հայրենի պետության հետ։ Ահա մի օրինակ, թե ինչպես կարող են ոչ միայն ամերիկա հայերը, այլ ցանկացած յուրաքանչյուր հայ իր կրթությունը օգտագործել իշահ մեր հայրենիքին։ Մերսի, շնորհակալություն։ Սիրով, շնորհակալություն։ Մենք էլի հարցեր ունենք։ Մարինա Նորսոյանն է իր հարցաղում։ Պարոն Սիմոնյան, ձեր կյանքում եղել են պահեր, երբ փոշմանել եք, որ վերադարձել եք Հայաստան ապրելու։ Իհարկե ես նոր եմ վերադարձել, մոտ 1 տարի եւ 2 ամիս։ Բարեբախտաբար նման միտք մտքովս չի անցել, դեռ չեմ հասցրել նման բան մտածել եւ իհարկե լիահույս եմ, որ նման բան չեմ մտածի նաև ապագայում։ Ես եկել եմ այն խոր համոզմամբ, որ հայ մարդը պետք է ապրի հայրենիքում, եթե ուզում է սերնդեսերունդ հայ մնալ։ Հետևաբար դիտակցելով եմ եկել եւ Հայաստանը, գիտեք, շատ լավ տեղ է, Հայաստանը վատ տեղ չի, որտեղ պետք է գալ եւ զղջալ կամ ափսոսալ, որ եկել է եւ բնակվում ենք Հայաստանում։ Շնորհակալություն։ Հաջորդ հարցը. Եթե ոչ քաղաքական գործիչ փաստաբան, ապա ինչ ոլորտում կնախընտրեք մասնագիտանալ։ Ես ուրեմն հետարքիր 3 կրթություն ունեմ։ Նախ ավարտել եմ UCLA համալսարանում պատմագիտական սպակուլտետ, ասենք, Հայաստանյան հասկացությամբ, բայց history department-ը ունեմ bachelor's degree, նաև ավարտել եմ UCLA-ից political science diploma-յով, այսինքն նաև քաղաքագետ եմ, իսկ արդեն postgraduate degree-ս, այսինքն ավելի բարձր կրթությունը ստացել եմ USC Հարավային Կալիֆոռնիայի համալսարանի իրավաբանական դպրոցից, Juris Doctor-ը եմ ստացել։ Եթե իրավաբան չլինի եւ քաղաքական ասպարեզում չլինեմ, շատ կուզեի դասավանդել քաղաքական պատմություն, այսինքն պատմության քաղաքական կողմը, որովհետեւ դա ես համարում եմ, պատմությունը ոչ թե համարում եմ զուտ մի գիտություն, որով մենք ծանոթանում ենք մեր անցյալի հետ, այլ պատմությունը իրականում մեր ապագայի բոլոր կողպեքները բացելու բանալին է։ Այսինքն պատմությունը մեզ սովորեցնում է ինչպես ապրել ապագայում։ Պատմությունը մեզ սովորեցնում է ինչպես չկրկնել մեր եւ ուրիշների սխալները։
պատմությունը իրականում շատ հզոր գիտություն է եւ երբ որ դու խառնում ես պատմությունը քաղաքագիտության հետ, ապա ստանում ես կատարյալ այսպես խառնուրդ, սինթեզ, որը շատ օգտակար է ապագան կերտելու մեջ։ Հետևաբար շատ կուզեի դասավանդել պատմության քաղաքականության պատմություն։ Հրաշալի։ Մեր հաջորդ մասնակիցը Լարիսան հարց ունի եւ ուզում է անձամբ հղել հարցը։ Սիրով կլսենք Լարիսա ջան։ Լավ։ Ողջունում եմ ձեզ նախ առաջին։ Իմ հարցը հետաքրքրն է։ Եթե Սփյուռքի գծերով ցանկանանք Հայաստանում սովորել, հնարավոր է, որ մենք սովորենք անվճար, այսինքն իմ իմանալով Սփյուռքում, Հայաստանում Սփյուռքը հայրը սովորելու են վճարովի։ Ասեմ, այս պահին Հայաստանի Հանրապետությունը 70 ուսանողի հնարավորություն է տալիս սովորել անվճար։ Այս ուրեմն տեղերը ապահովված են հայագիտությամբ եւ հայագիտության կից մասնագիտություններ ձեռք բերելու ցանկություն ունեցող անձանց համար։ Ասեմ, որ հիմնականում դիմորդները ճավախքից են, ճավախքի մեր հայրենակիցներն են։ Այս պահին, քանի որ մենք նաև ունենք հոսք Լիբանանից, մեր լիբանահայ հայրենակիցների, ուզում ենք այդ ծրագիրը նաև ընդլայնել իրենց համար, որպեսզի նրանք էլ, քանի որ մանավանդ գալիս են միտեղից, որտեղ տնտեսական ճգնաժամ է, կարողանան գալ եւ անվճար սովորել հայաստանյան բուհերով։ Սա ասելով նաև նշեմ, որ կան մի քանի կազմակերպություններ, որոնք կրթաթոշակներ են տալիս մեր լավ ուսանողներին, օրինակ Armenian Education Foundation կազմակերպությունը Los Angeles-ից, որը անցյալ տարի 500 հայ աշակերտին տվեց մոտ $1,000 scholarship, $1,000 իհարկե օրինակ ամերիկյան համալսարանական համակարգում կրթաթոշակի համեմատ շատ փոքրիկ գումար է, բայց Հայաստանում $1,000 լուրջ կրթաթոշակ է, որի միջոցով կարելի է փակել կրթության ծախսերի մեծ մասը։ Հետևաբար լավ սովորող աշակերտների համար կա նաև ոչ կառավարական տարբերակը կրթաթոշակ ստանալ եւ հետեւաբար սովորել կամ անվճար կամ մասամբ անվճար։ Շնորհակալություն։ Սիրով։ Շնորհակալություն։ Հասմիկ Մուրադյան ուզում է հարցը անձամբ հղել։ Հասմիկ ջան, սիրով կլսենք։ Բարև ձեզ։ Ես Վրաստանից եւ ուզում եմ այսպիսի մի հարց տալ. Համաճարակի հետ պայմանավորված սահմանները փակեն եւ մենք Վրաստանից ջավախքի երեխաները ամեն տարի մեկնել են Հայաստան ուսումը շարունակելու նպատակով։ Ինչ ծրագրեր կան այս տարի, որպեսզի ուսանողները ճիշտ է սահմանը փակեն, բայց կան Հայաստանում եւ սովորեն։ Ասիկ ջան, ուզում եմ ուրախությամբ ասել, որ մեր վիրահայ Վրաստանի հայերի համար սահմանը բացվելու է եւ բոլոր այն անձինք, որոնք պետք է ուսանեն հայաստանյան կրթօջախներում, կարողանալու են անարգել մուտք գործել Հայաստանի տարածք։ Լավ, շնորհակալություն։ Լավ։ Հաջորդ հարցին անդրադառնալուց առաջ հիշեցնեմ, որ պարոն Սինյանյանը Սփյուռքի գործերի հանձնակատարի պաշտոնը ստանձնել է 2019 թվականին։ Եվ անդրադառնանք հաջորդ հարցին։ Ալիսան հարցնում է, ինչ կուզեիք, որ Հայաստանում փոխվեր։ Անկեղ ես էի, որ զատ ավելի երազգոտ, ավելի հավակնոտ, ավելի լայն խորհեին, դենց սահմանափակեին Հայաստանի համատարար փոքր սահմանների մեջ, այսինքն իրենք իրենց հնարավորությունները տեսնեին շատ ավելի լայն, քան այն հնարավորությունները, որոնք կարծես մեզ, որով մենք սահմանափակված ենք հայրենիքում, որովհետև մենք լինելով Հայաստանում համայնքի դեպս փոքր բնակչություն ունեցող երկիր, իրականում մենք համաշխարհային ազգ ենք, մենք ամեն տեղ հաջողում ենք, ուր որ գնում ենք, այն երկրներում, որոնք մեզ
հնարավորություններ են ձեռնում զարգանալու, կայանալու, ինքնադրսևորվելու, մենք հաջողում ենք։ Նշանակում է, որ մենք ունենք բոլոր հնարավորությունները մեծ հաջողություններ ապահովելու, ոչ թե զուտ հայաստանյան իմաստով, այլ համաշխարհային իմաստով։ Հետևաբար շատ կուզեմ, որ Հայաստանում մի փոքր մտայնությունը փոխվի եւ մարդիկ սկսեն շատ ավելի ազատ լինել, իրոք, ազատ այն իմաստով, որ մենք այլևս ոչ Օսմանյան հպատակներ ենք, մենք այլևս ոչ Ռուսաստանի կայսրի հպատակության հպատակներ ենք, ոչ Իրանական շահության հպատակներ ենք, մենք հայ մարդիկ ենք, որոնք ապրում են իրենց հայրենի հողի վրա, ամուր կանգնած ենք եւ կարող ենք հրաշքներ գործել։ Եթե ինքներս մեր անսպառ հնարավորություններին հավատանք, իրար աջակցենք եւ մի քիչ էլ իհարկե իրար միահամրու ձևով գործենք։ Շնորհակալություն։ Եվգինե Կարսլյանը հարց ունի եւ ուզում է անձամբ տալ։ Եվգինե ջան, սիրով կլսենք։ Բարև ձեզ, ես Եվգինեն եմ Վրաստանից։ Ես ուզում էի հարցնել, թե երբևէ եղել եք ջավախքում ու ինչ կարծիք ունեք ջավախցիների ու վիրահայերի մասին։ Եվգինե ջան, ես ջավախքում եղել եմ առաջին ջավախք 2016 թվականին, առաջին անգամ այցելել եմ Ջավախ 2016 թվականին, երբ դեռ գլենդելում քաղաքային խորհրդի անդամ քաղաքապետ էի եւ ինձ հետ վերել էին նաեւ հյուրերի։ Շատ լավ իհարկե տպավորություն եմ մեր հայրենակիցների մասին, շատ լավ տպավորություն եմ Ջավախքի մասին, եղել եմ եւ Ախուլքալաքում եւ Նոցմինդայում, եղել եմ եւ Ախրցխայում եւ շատ եմ սիրում մեր հայրենակիցներին այնտեղ, շատ եմ սիրում իրենց ամրությունը, իրենց հայ լինելը եւ միշտ անհանգստանում եմ իրենց ապագայով եւ ճակատագրով։ Ինչ ասեմ, առաջին իսկ հնարավորության դեպքում նորից պետք է այցելեմ Ջավախ, ասեմ, որ Ջավախքում էի այս տարի նաեւ հունվար ամսին, թե փետրվար, հունվարի վերջին, փետրվարի սկզբին, մոտ 5 օր այնտեղ էի, սկզբից իհարկե Թիֆլիս գնացի, Թիֆլիսից այցելեցի Ջավախ, դա պաշտոնական այց էր, հանդիպեցի ոչ միայն մեր հայրենակիցներին, այլ նաև տեղական կառավարման պաշտոնյաներին, մարսպետին եւ փորձեցի բարի դրացիական մեր հարաբերությունները նաև Վրաստանի իշխանավորների հետ ամրացնել, քանի որ շատ կարևոր ենք համարում, որ մեր դիրքերը Ջավախքում, մեր հայրենակիցների, հայերի դիրքերը Ջավախքում լինեն ամուր եւ պետությունն էլ իրենց լավ վերաբերվի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Լարիսան ձեռք է բարձրացել։ Լարիսա ջան, սիրով կլսենք։ Ձեր կարծիքով ո՞րն է իրական հայրենասիրությունը եւ ո՞ր անձը կհամարվի հայրենասեր։ Բարդ հարց եք տալիս, Լարիսա, ասեմ, որ հայրենասիրությունը տարբեր ձևով է դրսևորվում տարբեր մարդկանց մոտ։ Մարդկա, որ հայրենասերը հայրենիքի սահմանը պաշտպանելով, դա հայրենասիրությունը միանշանակ, զողություն անել, պատրաստ լինել կյանքը ռիսկի դիմել եւ պաշտպանել հայրենիքի սահմանները, ազատագրել մեր պատմական հողերը, դա իհարկե հայրենասիրություն է։ Այլոց համար հայրենասիրությունը լինել լավ քաղաքացի, կարծում եմ մեր համար, մեծ Հայաստանում բնակվող ամենայն դեպս հայերի համար ամենահայրենասիրական քայլը դա լավ քաղաքացի լինելն է, լինել օրինական քաղաքացի, ենթարկվել օրենքներին, վճարել հարկերը, հարգել միմյանց, սիրել հարևանին, պատրաստ լինել ծառայել ընդհանուր մեր ազգային եւ պետական շահին։ Սփյուռքահայերի համար կարծում եմ հայրենասիրությունը դա կապված լինելն է հայրենիքի հետ եւ հայության հետ եւ պատրաստ լինել նաեւ որոշ զողությունների գնալ
հանուն հայրենիք եւ հանուն հայություն։ Հետեւաբար ամեն մեկը իր հայրենասիրության դրսևորման ձևը կգտնի կյանքում եւ չեմ ուզում ասել, որ միայն ասենք մարտնչելով կամ կռվելով կարելի է հայրենասեր լինել։ Կարելի է հայրենասեր լինել պարզապես լավ մարդ լինելով, օրինակելի հայ լինելով, օրինակ Սփյուռքում լինելով լավ մարդ, լավ հայ եւ հարևանները, ոչ հայ հարևանները, երբ որ տեսնեն եւ ասեն, ահա այս մարդը լավ մարդ է եւ հայ է, դա արդեն հայրենասիրության ձև է, որովհետեւ նույնիսկ այդ ձևով այդ մարդը բարձրացնում է հայության համբավը, հետեւաբար նաեւ Հայաստանի համբավը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Հասմիկ Ունանյանն է հարց տալիս. Որտեղ է ձեզ ավելի հեշտ աշխատել, Հայաստանում թե Գլենդենում։ Գիտեք, ամեն տեղ կան շատ դեպքերում հեշտ է աշխատել Գլենդենում։ Շատ դեպքերում հեշտ է աշխատել Հայաստանում։ Գլենդենում հեշտ էր ավելի աշխատել, որովհետև ես ի վերջո կյանքիս ջահջախիչ մեծամասնությունը անց եմ կացրել Միացյալ Նահանգներում, այնտեղ եմ ավարտել միջին դպրոցը, ավագ դպրոցը, համալսարանը, ասպիրանտուրան, այնտեղ եմ աշխատել որպես իրավաբան տասնյակ տարուց ավել, այնտեղ եմ սկսել իմ քաղաքական կարիերան, հետևաբար ինձ շատ ավելի ծանոթ միջավայր է Ամերիկան, Միացյալ Նահանգները եւ մասնավորապես Գլենդենը։ Սակայն Հայաստանը հայրենիք է, այստեղ էլ շատ այլ դրական դիցքեր կան, որոնք աշխատանքը դարձնում են շատ հեշտ։ Ես շատ ուրախ եմ, որ աշխատում եմ շատ լավ մարդկանց հետ։ Մեր գրասենյակի աշխատակիցները իրոք փայլուն մարդիկ են, որոնց շատ սիրում եմ, շատ հարգում եմ, շատ հպարտ եմ, որ աշխատում եմ իրենց հետ, որ նրանք գրասենյակի աշխատակիցներն են, եւ դա իմ աշխատանքը իրոք շատ է հեշտացնում։ Հետևաբար երկու դեպքում էլ կան հեշտություններ եւ կան դժվարություններ։ Շնորհակալություն։ Գոհար Քուրդովյանն է հարցնում, բացի Հայաստանից եւ ԱՄՆ-ից, որտեղ կցանկանայիք գործունեություն ծավալել։ Բացի Հայաստանից եւ ԱՄՆ-ից գործունեություն որևէտեղ չէի ուզենա ծավալել, որովհետեւ այդ երկու երկրներն են, որոնք ինձ համար տուն են եղել եւ տուն են։ Որտեղ կուզեի ապրել, այսինքն որ երկինն եմ շատ հավանում, ես շատ եմ ճանապարհորդել, շատ երկրներում եմ եղել եւ եթե ինձ 10 տարի առաջ ասեին, որ ես այս երկինն եմ ընտրելու, որտեղ կուզեի որոշ ժամանակ անցկացնելով ապրել, կզարմանայի, բայց շատ եմ սիրում Ճապոնիան։ Ճապոնիա երկիրը իրոք հրաշալի, բարի զգուն իմաստով հրաշալի մի երկիր է, հրաշալի մշակույթով, շատ խորը, շատ հին, շատ քաղաքակիրթ, որին շատ համակրում եմ եւ շատ կուզեի այնտեղ երկար ժամանակ անցկացնել, աստված գիտի, միգուցե մի օր թոշակի անցնել ստոպ կարողանամ այդ երազ դիրագործել։ Հրաշալի, աջորդ հարցը Աշխեն Կարապետյանն է հարցնում. Ինչ ծրագրեր կան 18-ից բարձր սփյուռքահայերի համար։ Քայլ դեպի տուն ծրագրի նման։ Գիտեք, մի ծրագրի մասին ես արդեն խոսեցի, մեր Իգորց ծրագիրն է, որ առաջին անգամն ենք փորձարկում այս տարի, դա մեր fellowship-ն է, մեր երիտասարդ պրակտիկանտների ծրագիրն է, որը նպատակ ունենք շարունակել հաջորդ տարիներին։ Բացի դրանից մենք նաև ունենք մեր երիտասարդ առաջնորդների ճամբարը, որը ոչ COVID-ային պայմաններում անց է կացվում Քայլ դեպի տանը զուգահեռ։ Teach for Armenian, եթե չեմ սխալվում, Սամվել, ինձ ուղեք, եթե սխալվում եմ, ինձ ուղեք, Teach for Armenian եւս այդ ծրագրի բովանդակային մասն է ապահովում, ճիշտ եմ Սամվել։ Երիտասարդ առաջնորդների դեպքում, եթե չեմ սխալվում, չէ։ Չէ, ուրեմն Visit Armenian է եւ հա մեր ուհերի հետ ենք համագործակցում, սակայն այդ ծրագիրը նախատեսված է չափահասների համար, 18 տարեկանից բարձրների համար եւ ասեմ շատ սիրված ծրագիր է։ Եվ շատ մենք ցավում ենք, որ այս տարի այն չկարողացանք իրագործել, որովհետեւ իրոք մեր երիտասարդները այդ ծրագրից հեռանում են։ Իրականում չեն հեռանում, հոգեբանորեն չեն էլ հեռանում, բայց ֆիզիկապես հեռանում են շատ բուրըն զգացումներով, սիրահարված
հայրենիքին, սիրահարված Հայաստանին, սիրահարված իրար, այնտեղ շատ ամուր կապեր են հաստատվում եւ օրինակ անցյալ տարի առնվազն 2 երիտասարդներ ծրագրի պատճառով որոշեցին հայրենադարձվել եւ մնալ Հայաստանում։ Մեկը, եթե չեմ սխալվում, Ջավախից էր, մյուսն էլ Ռուսաստանից։ Այո, այո, մյուսն էր Ռուսաստանից։ Շատ շնորհակալություն։ Հաջորդ հարցը մեզ տալիս է Արծվիկ Բուրնուսուզյանը։ Ջավախցիները շատ են ուզում դպրոցում սովորել հայոց պատմություն։ Արդյոք մոտ ժամանակներում կկատարվի մեր ցանկությունը։ Սա իհարկե շատ նուրբ խնդիր է, որով շարունակաբար մենք զբաղվում ենք։ Իհարկե անհրաժեշտ է, որ հայ երիտասարդությունը կարողանա սովորել հայոց պատմություն եւ իրական հայոց պատմություն։ Սակայն մենք շարունակում ենք աշխատել մեր վրացի գործընկերների հետ, որպեսզի կարողանանք այս ծրագիրը իրականություն դարձնել, որպեսզի մենք կարողանանք գրքերով, որոնք պատրաստված են Հայաստանում կամ գոնե Հայաստանի հետ համագործակցաբար, կարողանանք մեր երիտասարդներին դասավանդել հայոց պատմություն։ Ես հավատում եմ, որ ի վերջո մենք կհասնենք այդ նպատակին, պարզապես պետք է քիչ ավելի շատ շարունակել աշխատել եւ լինել համառ։ Շնորհակալություն։ Փոքրինչ երկար հարց պիտի ընթերցեմ։ Հրակ Թարայանի հարցումը Սփյուռքի գլխավոր հանձնակատար պարոն Զարե Սինանյանի։ Հարգելի պարոն Սինանյան, մենք կտեսնենք եւ կգնահատենք ձեր ջանքերը զորս կտանիք Սփյուռքահայության օգնելու համար։ Գիտենք Լիբանանի համար ձեր մտահոգության եւ հոգատարության չափը, որ շատ քաջալերելի է։ Ծնողքս կփափագի, որ մենք հանդերձ ընտանյոք բնակությունը հաստատենք մայր հայրենիքի Հայաստանի մեջ։ Սակայն հնարավորություններ չունենալով չենք համարցակիր։ Մանավանդ 2 տարի առաջ 2018 թվականի օգոստոսին հայրենիք հաստատելու մեր ձախող փորձունեության են գնացինք Հայաստան, սակայն 2 ամիս հետ վերադարձանք Լիբանան։ Նախ բնակարան գտնելու դժվարություն ունեցանք, ապա հոն հասանք եւ բնակարանը ուրիշին տրված էր եւ շատ դժվարությամբ եւ սուղ վճարելով բնակարան ճարեցինք, սակայն մեկ շաբաթ յետք վրընտվեցանք։ Շատ նեղություն տվին մեզի։ Իսկ հիմա Լիբանանյան թղթոսկին արժեք չունի, իսկ դոլար բնավ չկա, ոչ տուն, ոչ ինքնաշարժ կրնանք ծախել եւ գումար ունենալ ձերքներից։ Ուստի ինչ են ձեր նոր ծրագրերը, ինչ օգնություն պիտի տաք Լիբանանահայության հայրենադառնալու գծով։ Ներողություն եմ խնդրում սխալների համար, ուղղակի ինքներդ էլ ասկնեք պատմություն։ Ես շատ կուզենայիմ քիչ ավելի մանրամասն ծանոթանալ ձեր 2 տարի առաջվա փորձությանը, բայց ասեմ, որ կապված Լիբանանում վատ տարածող տնտեսական իրավիճակի հետ, ինչպես նաև այս պայթյունի եւ կովիդի ավելալ դժվարությունների հետ, Հայաստանի կառավարությունը այժմ մեր գլխավորությամբ գրասենյակի մշակում է Լիբանանից Հայաստան տեղափոխողների համար փաթեթի ստեղծման։ Այսինքն մենք ստեղծում ենք տնտեսական, սոցիալական եւ կրթական մի փաթեթ, որը հնարավոր կդարձնի Լիբանահայերի համար ավելի սահուն եւ ոչ ծանր ձեւով համատաբար հարմարվել եւ ընտելանալ հայաստանյան կյանքին եւ դառնալ Հայաստանի անբաժանելի մասնիկը։ Մենք այնտեղ տարբեր ծրագրեր ունենք ներառյալ տների հետ կապված, իհարկե վարձակալության հետ կապված, որպեսզի օգնենք մեր այնակիցներին տուն վարձել։ Բնական է, բոլորը հասկանում են, որ Հայաստանը շատ հարուստ երկիր չի եւ ունի սահմանափակ հնարավորություններ, բայց այդ հնարավորությունների սահմանում մենք պատրաստ ենք մեր այնակիցներին աջակցել, որպեսզի Լիբանանից, եթե ուզում են հեռանան, անպայման գան եւ բնակվեն հայրենիքում։ Ասեմ, որ նաեւ նման ծրագիր ունի Արցախը։ Արցախում այսօր մեծ պատրաստակամությամբ ընդունում են Լիբանանից վերադարձող, հայնադարձող հայերին։ Եվ արդեն 2 ընտանիք, բժիշկներ
հաստատվել են Շուշիում, արդեն կան եւս 9 ընտանիք, որոնք ուզում են մեկնել ազատագրված տարածքներ եւ Արցախ, եւ նրանք եւս կգնան եւ կհաստատեն այնտեղ։ Հետեւաբար կան ծրագրեր, որոնք միտված են մեր հայնակիցների բերը թեթևացնելու։ Ամեն բան կանենք մեր հնարավորությունների սարքումներում, որպիսի մեր հայնակիցները մանավանդ Լիբանանից սկսենք Լիբանանով եւ հետո կնդայնենք նաեւ այլ խմբերին կարողանան հաստատվել հայրենիքում։ Շնորհակալություն։ Խաչիկ Պուտուլյանը հետաքրքիր հարց ունի։ Ոզմեկը պատմեք մի օր Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարի կյանքից։ Մեկ օր ինչպես է անցնում Սփյուռքի գործերի հանձնակատարի։ Լավ, կարող ենք ընտրել այս օրը։ Եվ ես գնայեմ օրակարգից, քանի որ այնքան ծանրաբեռնված օր է եղել, որ անգիր արդեն չեմ հիշում։ Բայց հետեւյալը։ Ուրեմն առավոտյան ունեցանք աշխատակազմի հանդիպում, որի ընթացքում քննարկում էինք Իգորց ծրագրի ընթացքը։ Դե ուր ենք հասել, ինչ խնդիրներ կան, անհանգ որ վաղը Իգորց ծրագիրը դրվելու է կառավարության նիստի քննարկման, եւ հույսով ենք, որ անցնի։ Ուրեմն դրանից հետո ունեցանք հանդիպում վարչապետի աշխատակազմի աշխատակցի եւ պետգույքի տնորենի հետ, որի ընթացքում քննարկեցինք պետական գույքին վերաբերող տարբեր խնդիրներ։ Դրանից հետո ես գնացի ոստիկանապետ Արան եւ հանդիպում ունեցա Հայաստանի ոստիկանապետի հետ, որի հետ քննարկում էինք Լիբանահայերի Հայաստան գալու հետ կապված տարբեր խնդիրներ, այսինքն այն փաթեթը, որի մասին ես խոսում էի մի քիչ առաջ։ Դրանից հետո գնացի կառավարություն, որտեղ ունեցանք աշխատանքային հանդիպում վարչապետի աշխատակազմի ղեկավարի եւ բարձր տեխնոլոգիաների նախարար Հակոբ Արշակյանի հետ, եւ այդ ընթացքում քննարկում էինք մեր Սփյուռքի քարտեզագրման ծրագիրը։ Դրանից հետո ունեի շատ կարճ ընդմիջում, որի ընթացքում պարզապես հեռախոսազանգերի էի պատասխանում եւ Facebook-ով ինձ գրված տարբեր մեսեջների, որոնք հիմնականում Լիբանահայերից էին եւ վերաբերվում էին Հայաստան տեղափոխվելուն։ Դրանից հետո ունեցա Zoom հեռավար հանդիպում Արցախի նախագահ Արայիկ Հարությունյանի հետ, նորից Լիբանահայերի խնդրով։ Դրանից հետո գնացի եւ հանդիպեցի Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանի հետ, որի հետ խոսեցինք Սփյուռքի գլխավոր հանձնակատարի գրասենյակի տարբեր գործունեության, այսինքն մեր բոլոր ծրագրերի մասին եւ ապագայի մասին։ Դրանից հետո վերադարձա եւ ունեցա Zoom հանդիպում Միացյալ Ազգությունների գլխավոր տնորեն, Հայաստանյան գրասենյակի գլխավոր տնորեն Շամբի Շարպի հետ, որի հետ քննարկեցինք մեր համագործակցությունը տարբեր ծրագրերի շուրջ, բայց մասնավորապես մեր լիբանանյան հայնակիցների Հայաստան գալու հետ կապված, որից հետո ունեցա մոտ 1 ժամ ընդմիջում, եւ ահա այժմ ես ձեր հետ եմ հանդիպում նորից Zoom ֆորմատով եւ մեծ սիրով պատասխանում եմ ձեր հարցերին։ Շնորհակալություն։ Ուսանք մեզ հետ ունեցած հանդիպումից հետո արդեն հանգստանալու հնարավորություն կունենաք։ Հարց է ուզում հղել Ռոբերտ Պոդոսյանը։ Ռոբերտ ջան, լսում ենք քեզ։ Ռոբերտ։ Լավ։ Կարծես թե Ռոբերտի մոտ չի ստացվում կապի դուրս գալ։ Այս պահին դեռևս ունեցանք։ Անդրադառնանք Հասմիկ Ունանյանի հարցին։ Կա արդյոք որևէ այլ նոր հետաքրքիր ծրագիր սփյուռքահայերի համար, ովքեր ցանկանում են հետագա ուսումը շարունակել Հայաստանում։ Խոսքս կրթաթոշակի մասին չէ։
Անկեղծ ես տեղյակ չեմ նման ծրագրերի մասին, իհարկե դրանով ավելի շատ զբաղվում է կրթության եւ գիտության մշակույթի սպորտի նախարարությունը։ Գիտեք, իրենք ռեֆորմների մեջ են, բարեփոխումների մեջ են եւ ես հույս ունեմ, որ այդ բարեփոխումներից հետո եւ բարեփոխումների արդյունքում կլինեն նման ծրագրեր, հատուկ միտված սպյուրքի ներգրավման եւ ներգրավմանը, սակայն այս պահին ես երաճեմ նման նոր ծրագրերի մասին։ Շնորհակալություն։ Խոսքը տրամադրում ենք Մարիամ Շարոյանին, ով եւս հարց ունի։ Մարիամ ջան։ Yes. Գլսենք քեզ։ Կներեք, ես բանը չեմ սխմել, որ կներես։ Հարցնի։ Երևի նախկինում սկզբում ես սխմել, հիմա նոր։ Լավ, Մարետա Գևորքյանը հարց ունի, այդ դեպքում լսենք Մարետա Գևորքյանին։ Անբարև ձեզ։ Ձեր առաջին զգացողությունները, երբ որ այցելեք Հայաստանը։ Երբ որ առաջին անգամ եմ այցելել Հայաստան Ամերիկայի մեկնելուց հետո։ Այո։ Ես ուրեմն առաջին անգամ Հայաստան այցելեցի 93 թվականին, երբ 18 տարեկան էի եւ համալսարանիս առաջին տարին նոր էի ավարտել եւ 93 թվականին ծնողներիս կարողացա համոզել, որպես ինձ թույլատրեն գամ Հայաստան, որտեղ այն ժամանակ Հայաստանում պատերազմ էր Ադրբեջանի դեմ եւ իրականում ոչ ոք Հայաստան չէր գալիս։ Իսկ ես կուզում էի անպայման գալ եւ արդեն internship ծրագրի որպես մի մաս էի եկել, կոչվում էր Armenian Youth Federation Summer Internship Program, համառային ծրագիր էր եւ այդ խմբի հետ, որոնք բոլորը երիտասարդներ էին, Ամերիկայի արևելյան ափից էին, միակը որ արևմտյան ափից էր, ես էի, եկանք Հայաստան, եկանք հունիսի վերջին շաբաթներ, եթե ճիշտ եմ հիշում, հունիսի 23-ներ եւ ինքնաթիռը առավոտվա այնց 5-ին, 5:30-ի չափ Երևանում եւ լույսը նոր սկսեց բացվել եւ հեռվում երևաց Արարատ լեռը, այդպես տիպիկ սփյուռքյան զգացմունքային պահ էր, որ տեսանք Արարատ լեռը եւ տեսանք օթանավականների դատարկ, շատ տխուր տեսարաններ, այնտեղ շատ զինված մարդիկ, միանգամից պարզել, որ մենք եկել էինք պատերազմող երկիր։ Անկեղծ ես շատ հուզված էի եւ ինձ շատ երջանիկ էի համարում, որ այդ պահին ես կարողացա լինել Հայաստանում, որտեղ անկեղծ դրանից ավել որևէ բան չէի ուզում։ Դա իմ երազն էր, որովհետեւ 5 տարի չէի եղել Հայաստանում եւ երազանքը իրականացավ, ես եկա հայրենի։ Շատ ուրախ եմ։ Շնորհակալություն։ Խաչիկ Պուտուլյանը հարց ունի։ Խաչիկ ջան, սիրով կլսենք քեզ։ Ես ձեզ պարոն Սինանյան, ողջույն։ Դուք նոր պատմեցիք ձեր ծանրաբեռնված գրաֆիկի մասին, իսկ ինչպես անցկացնում իր ազատ ժամանակը Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատարը։ Անկեղծ ասած, ազատ ժամանակ որպես այդպեսին շատ քիչ ունեմ, վերջերս ազատ ժամանակս անց եմ կացնում Դիլիջանում շաբաթա վերջերին, որովհետև Դիլիջանում քույրս ամառանոց ունի, հետեւաբար գնում եմ Դիլիջան, բնությունն եմ վայելում, օգտագործում եմ Դիլիջանը որպես սկզբնակետ տարբեր տեղեր այցելելու համար։ Մեկ-մեկ երեկոները ազատ եմ լինում, երեկոներ որ ազատ եմ լինում, ինչպես շատ երևանցիներ, սիրում եմ նստել սրճարանում, հանդիպել ընկերների, իրենց հետ զրուցել, սուրճ խմել եւ խոսել ամեն տեսակի թեմաներից։ Իհարկե, երբ որ ընտանիքս դեռ չի եկել Հայաստան, քանի որ COVID-ի պատճառով այդպես տեսակ լռվել են Լոս Անջելեսում, երբ որ նրանք գան, իմ ազատ ժամանակը հիմնականում կանցկացնեմ երեխաներիս եւ ծնողիս հետ։ Շնորհակալություն։ Փորձենք Ռոբերտ Պոդոսյանի հարցը լսել։ Ռոբերտ ջան, եթե պատրաստ ես, կլսենք քեզ ուղղակի։ Այո, այո։ Բարևձեզ, պարոն Սինանյան, իմ հարցն է։ Ողջույն, Ռոբերտ։ Եթե մյուս տարի քայլ դեպի տուն ծրագիրը ավելի մեծ մասշտաբների կհասնի, քանի որ այս տարի Հայաստանում չի կազմակերպվել։ Ռոբերտ ջան, մենք շատ կուզենք ավելի մեծ մասշտաբով անել, անցյալ տարի արեցինք ընդամենը 600 հոգու համար, որովհետև մի քիչ ուշ սկսեցինք, քանի որ
գրասենյակը չէր կազմավորվել եւ իմ նշանակումը չեղավ մինչեւ հունիս ամսվա կեսը։ Այս տարի ծրագրել էինք 800 հոգով անել, մյուս տարի կփորձենք անել 1000 հոգու համար եւ հույսով եմ, իրոք հույսով եմ, որ դա անելու ենք առերես, այսինքն բոլորի ֆիզիկական մասնակցությամբ, ներկայությամբ Հայաստանում, որովհետեւ մենք իհարկե շատ ուրախ ենք, որ կարող ենք առցանց ձևով ձեր հետ անցկացնել ծրագիրը, բայց դա նույնը չի, նույնը չի։ Երբ որ դուք լինեք Հայաստանում եւ ինքներդ գտնվեք մայրենի հողի վրա, երբ որ իրար տեսնեք, իրար հետ ընկերանաք, իրար հետ ժամանակ անցկացնեք, իրար հետ սովորեք, իրար հետ ուրախանաք, հավատացեք, որ զգացումը շատ այլ է եւ շատ դրական է, եւ հույսով եմ, որ բոլորի հնարավորություն կընձեռնվի նաեւ անհատականորեն ֆիզիկապես մասնակցել Քայլ դեպի տուն ծրագրին մյուս տարի։ Շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն։ Մասնակիցներից ունենք այլ հարցեր։ Եվգինե Կարսլյանը հարց ունի։ Քայլ դեպի տուն ծրագրին կարող են մասնակցել մարդիկ, ովքեր մեկ անգամ արդեն մասնակցել են։ Լավ հարց եք տալիս, գիտեք, կարծեմ դա մենք չենք անում, որովհետև ցանկացողների թիվը շատ մեծ է։ Թերևս, քանի որ այս տարի ծրագիրը անցկացվեց առցանց, միգուցե կարող ենք բացառություն անել, որովհետև մի փոքր անարդար կլինի ձեր բոլորի նկատմամբ, որոնք այնքան լավն են, դուք այնքան լավն եք, որ չուզեցաք բաց թողնել այս հնարավորությունը եւ առցանց մասնակցեցիք։ Ես չեմ ուզի, որ դրա պատճառով դուք պատժվեք եւ չկարողանաք մասնակցել մյուս տարվա ծրագրին, հետեւաբար ես եթե որոշումը իմը լինի եւ հույսով եմ իմը կլինի, դուք մյուս տարի կմասնակցեք այդ ծրագրին։ Ես հավելեմ եւ փոքրիկ հուշում տամ Եվգինեին։ Եվգինե ջան, հիշեցնեմ, որ այս տարվա ծրագրի ավարտին ունենալու ենք հաջողակ մասնակիցներ, ովքեր հաջորդ տարի հաղթող լինելու պարագայում հնարավորություն են ունենալու ֆիզիկապես մասնակցել Քայլ դեպի տուն 2020 թվականի ծրագրին։ Այնպես որ հաջորդ տարվա ուղեգրին արժանանալու միակ հնարավորությունը ակտիվորեն եւ լավագույնս դրսեւորվելն է այս տարվա վիրտուալ ծրագրում։ Պարոն Սինանյան, կարծես թե հարցեր չունենք, ես վերջին հարց տամ, որով եզրափակենք մեր զրույցը։ Հարց ունենք փաստորեն, հենց նոր հարց տվեցին, ես դրա համար դա։ Կարծես նույն հարցն է։ Նկատի ունի, կարող են հաղթել։ Այո, Հասմիկ ջան, այսինքն հաղթողների համար սահմանափակումներ չկա, եթե հաստատվել է ձեր հաստատություն, եթե հաստատվել է ձեր մասնակցությունը այս տարվա ծրագրին եւ դուք արդեն իսկ մասնակցում եք այդ պարագայում, հաղթող լինելու պարագայում, ձեզ եւս հնարավորություն կտրվի հաջորդ տարի մասնակցել Քայլ դեպի տուն ծրագրին։ Պարոն Սինանյան, ինչպիսին պիտի լինի այն Հայաստանը, որում դուք կցանկանայք արթնանալ 20 տարի անց։ Ես իմ պատկերացած Հայաստանը 20 տարի անց 5 միլիոն բնակչություն ունեցող աշխարհի ամեն ծայրից, ամեն տեսակի հայերի հավաքատեղի հանդիսացող Հայաստանն է, որտեղ մեր երիտասարդները ստանում են աշխարհի լավագույն կրթությունը եւ լավագույն ձեւով են պատրաստվում ապագային։ Կրթությունը մեր ազգի ապագան է։ Մենք ուրիշ այլ ուղի չունենք։ Կրթության միջոցով մենք կհաղթահարենք բոլոր դժվարությունները, կհաղթահարենք բոլոր թշնամիներին եւ կստեղծենք այնպիսի երկիր, այնպիսի հասարակարգ, այնպիսի մշակույթ, որ ցանկացած հայ, անկախ նրանից թե որտեղ են նրանք գտնվում, իրենց կյանքի երազանքը կհամարեն գալ եւ բնակվել Հայաստանում։ Սա իմ երազի Հայաստանն է։ Եվ նաեւ երազում եմ, որ այնպիսի հայրենիք լինի, այնպիսի Հայաստան լինի, որ իմ երեխաները իրենց կրթությունը ստանալուց հետո նախընտրեն ապրել Հայաստանում, ընտանիք կազմել Հայաստանում եւ իրենց երեխաներին էլ մեծացնել Հայաստանում։ Սա իմ երազանքը։
Շատ շնորհակալ ենք։ Կարծում եմ ձեր երազանքի Հայաստանը մեր բոլորիս երազանքի Հայաստանն է։ Եվ այդ առումով ձեր երազանքին իրականություն դառնալու ուժ մաղթենք։ Շատ շնորհակալ ենք պարոն Սինանյան Բովանդակալից զրույցի համար։ Շնորհակալ եմ նաև մեր բոլոր մասնակիցներին եւ իրենց մաղթում եմ շատ հաճելի օրեր, ոքանի օր էլ որ մնացել է ծրագրին եւ հույսով եմ, որ իրենց բոլորին մի օր կտեսնեմ Հայաստանում։ Հիշեցնեմ, որ զրուցում ենք Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատար պարոն Զարե Սինանյանի հետ։ Շնորհակալություն։ Կհանդիպենք հաջորդ աշխատանքի շրջանակում։ Ձեզ նույնպես շնորհակալություն, հաջողություն։